Վարչապետ Կարեն Կարապետյանը տոներից հետո արձակուրդում է, այս տարվա Անդրանիկ Նիստը բացում է փոխվարչապետը։ Ցանկանում եմ ուշ կորով եւ ավյուն տարին հաջողությամբ սկսելու եւ ավարտելու համար։ Ներկայացվող նախագծերն ու որոշումները շատ չեն, Նիստը կարճատև է։ Հանրության համար առանձնակի հետաքրքրություն ներկայացնող օրինագծերից մեկը վերաբերում է աճղեկով մեքենաների ներմուծման ու շահագործմանը։ Գործադիրի որոշմամբ ապրիլի 1-ից կարգելվի աճղեկով տրանսպորտային միջոցների ներմուծումն ու հաշվառումը, իսկ գործող սեփականատերերը կարող են ազատ շահագործել, հաշվառել ու վերահաշվառել իրենց տրանսպորտային միջոցները։ Ես ճիշտ եմ հասկանում, որ տրված լուծումներով որևէ քաղաքացի, որ այժմ ունի աճակողմյան ռեկավարման մեքենա, որևէ սահմանափակման չի ենթարկվում, կարող է թե օգտագործել, թե օտարել եւ թե այլ կերպ տնօրինել այդ մեքենան։ Այո, այսօր եւ մինչեւ ապրիլի 1-ը ներմուծված մեքենաները կարող են ազատ շահագործել, վերանցել, հաշվառել, վերահաշվառել, վաճառել ցանկացած գործողություն անել իրենց մեքենաների հետ։ Որոշման նախագծի նախնական տարբերակում նախատեսված էր, որ արգելանքն ու սահմանափակումները տարածվեն բոլորի վրա անխտիր։ Հասարակության ճնշման ներքո կառավարությունը տեղի տվեց։ Նախարար Մարտիրոսյանը ի պատասխան աճղեկ նախաձեռնության ակտիվիստների առաջարկի հրաժարվել էր նստել աճղեկով մեքենա, նշելով, որ ինքը կամիկազե չէ։ Դրանով չեմ ցանկացել որևէ մեկին վիրավորել։ Ես իմ կարծիքն եմ արտահայտել կառավարության նիստից հետո, նշում է տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարը։ Ըստ հիմնավորման աճղեկ ունեցող մեքենաների վարորդներն ունեն սահմանափակ հնարավորություն։ Տոներից հետո անակնկալ էր սպասվում Երևան Հրազդան երթուղից օգտվողներին։ Երթուղին սպասարկող ընկերությունը ուղևարձը 400-ից դարձրել էր 500 դրամ։ Երթուղին շահագործող ընկերությունը ժամանակի մրցույթը շահել է հենց 500-ով։ Հանդիպելով իրենց հետ կարող է ժամանակի ընթացքում փոխի այդ որոշումը եւ նորից շարունակի աշխատել 400-ով։ Նման ընկերություններ էլի կան, հաստատում է նախարարը։ Շտով ներկայացվելու միասնական տրանսպորտային համակարգ, որը թույլ կտա միասնական մոտեցում ցուցաբերել։ Առանձին ապրանքատեսակների թանկացման թեման 3 հանրապետության նախագահի հրավիրած խորհրդակցության առիթն էր։ Սերժ Սարգսյանի հանձնարարականներին է անդրադառնում գյուղատնտեսության նախարարի տեղակալը։ Կան նաեւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ բնույթներ, եղել են ապրանքներ, որոնք թանկացել են։ Կան նաև բազմաթիվ ապրանքներ, ապրանքատեսակներ, որոնք էժանացել են, երբ համեմատում ենք 2017-ի դեկտեմբերը 2016-ի դեկտեմբերի հետ։ Հիմնականում տարին գիտեք, որ չորային էր անցած տարին, այսինքն որ ռոկման հետ կապված խնդիրներ կային, այս առումով որոշակի ապրանքատեսակներ գները բարձրացել են, բայց սա կարծում ենք ժամանակավոր երևույթ է, որովհետև նույն կարտոֆիլի հետ կապված կարտոֆիլի գնի որոշակի բարձրացում է նկատվել դեկտեմբեր ամսին, բայց առաջիկայում գյուղացական տնտեսությունները ունեն համապատասխան ամբարված բերքի քանակ եւ բերքը կմտնի, ապրանքը կմտնի շուկա եւ գների էժանացում կլինի։ Հիմա նաեւ նախարարի մոտ մի շաբաթ կկազմակերպվեն հանդիպումներ, ուրեմն պանիր արտադրողներ, ընկերությունների ներկայացուցիչների հետ։ Եթե դիզվարելիքի թանկացումը էական ազդեցություն ունենա գյուղ մտերքի ինքնարժեքի վրա, ապա կառավարությունը կգնա սուբսիդավորման։ Այսօրվա հաշվարկներով այս պայմաններում դիզելային վառելան նյութի այս համապատասխան թանկացումը էական ազդեցություն չի կարող ունենալ գյուղ մտերքի վրա, օրինակ մեր մասնագետների հաշվարկների համաձայն լոլիկի խաղողի մասով դա մինչև 1-2 դրամի է հասնելու, այսինքն անհանգստանալու խնդիր չունենք, բայց սոցիալապես անապահով խավերին աջակցելու համար ես կգնում եմ կա համապատասխան հանձնարարականը, հանրապետության նախագահը, եթե ռիսկային լինի, մենք պատրաստ ենք նաև սուբսիդավորման քաղաքականությունը շարունակել։ Ինչ վերաբերում է վերամշակող ընկերությունների գյուղացիներին ունեցած պարտքերին, ապա դրանք ըստ Ռոբերտ Մակարյանի ամբողջությամբ կմարվեն մինչև ապրիլի 1-ը։ Քրիստինե Սուկեսյան, Արթուր Սուկեսյան, Էպիկենտրոն։